Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Ուշկին 3-ը հասցեից, Hard Rock Cafe Երևանից։ Մենք ձեզ ասում ենք՝ բարի գալուստ ակում։ Ակում, որտեղ չգիտեն, թե Պուշկին նովա։ Բարի երեկո, բարի գալուստ Մոսկվա։ Ամենատրենդային պրոջեկտներից մեկն է այսօր մեզ հետ, Relax Project-ը, մեր ծափարությունները։ Շնորհակալություն շատ եւ շարժվում ենք առաջ, խնդրեմ լույսը։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր հաճախ են գնում գազանանոց, որտեղ այնտեղ կալանքի տակ են իրենց ընկերները։ Լավ լույս։ 11 վայրկյան առաջ այժմ բեմ արթակում գնացիք։ Ես սապերը չեն դատարում, չեն դատարում, բարի ձեզ։ Ո՞նց է դրամատրությունը դալիճում։ Այո, մենք եկել ենք արդեն հումորներ անելու եւ չչարաշահելով առանց այդ էլ ձեր համբերությունը։ Մեր առաջին 11 վարկան, հա, մենք 11 վարկաններն ենք ներկայացնում։ Ինչա դանդաղ եք ասում, մյա 10 մարտի կարաչի։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, որից հետո ցույց ենք տալիս, թե ինչ եղել է իրավիճակը 11 վարկան առաջ եւ միանգամից առաջին 11 վարկան ասապոնջ։ Դու ամեն ինչ ունես սենց արագ։ Չէ։ Մալադես։ Գիտես։ Իսկ ես տենց եմ ցավոք զրտի, այո։ Այո, մեր առաջին 11 վարկանը շատ խնդալու 11 վարկան։ Ա մամ ջան։ Արա, ո՞ դու ապուշը, սարա, ի՞նչ մամա, արա։ Ո՞նց, արա, մերը սա զանգը, մարա, պտի պատասխանեմ։ Այ մերը, արա, ցավը տանեմ, չի կարելի, ես պայն պեչի, մերեմ քեզ։ Արա, ի՞նչ ես խոսում, ասում եմ, մերը սա զանգում, մերը սրբությունն արելը։ Արա, մորը, ցավը տանեմ, բայց հիմա չէ, հիմա չէ։ Արա, որ քո մերը, արա, զանգի չես պատասխանում։ Արա, չէ, ճակատագրական պահին չեմ պատասխան։ Շատ վատ։ Վախ, արա, դու ես ինչ դարակուտ ես, արա։ Դարակուտը դու ես լակո։ Արա, թեփ կերել ես, դեսպե չորացել ես, արա։ Արա, մերը սա, իմ խզկապի վրա թո պատասխանեմ ես քեզ։ Վախ, հորը սա, արա։ Մերը զանգումա դու ինձ ասես մի վեկալ, արա, ով ես you are։ Ես քո մոր բեսամ դարգում եմ, բայց ես բայց ինքը քեզ էս այստո չի արգ, ես իրան սախկը բամբասեմ։ Արա մամա ջան, պեչի ցավը տան մեզ համի պեչի։ Արա լավ, արա լավ, արա։ Մինձի նervային ցարա կտ սուսըլը։ Ա մամ ջան։ Ահ, հորասալ եմ։ Ահ, հաց կերել եմ մամ։ Խայտարակի խանկարա։ Զաթի մենակ հաց եմ գրել։ Արա բրցի։ Թոփ ապոյ դու։ Մորկուրեն սնունդին գնացիկ։ Արա։ Բարևի սաղին։ Մամայի էսա հաջող Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դավայ։ Դե ինչ, 2024 թվականի օլիմպիական խաղերը շարունակվում են։ Սիրելի հայրենակիցներ, մեր հայ մարզիկ այժմ մոտենում է ծառաձողին։ Հիշեցնենք, որ սա նրա երկրորդ մոտեցումն է եւ եթե նրան հաջողվի բարձրացնել, մենք մեծ շանսեր ունենք շահելու օլիմպիական ոսկին։ Վստա, վեգալ։ Որո՞նք մերս է, համա։ Արա, համա։ Շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկանը պատկերացրեք ամուսնական զույգը։ Հա։ Կյանքս։ Հա։ Կարող ա կուխնյայի սեղանին փորձենք։ Ոչ, ես ավելի լավ տարբերակ ունեմ, կարող ա ավտոյի հետևից իզերնիկի վրա փորձել։ Կյանք, խնդրում եմ, արի նորամուծություն մցնենք մեր կյանք ու գնանք լիֆտում փորձենք։ Չէ, լիֆտում չէ, կարող ա դուշի տակ փորձենք, հա։ Դուշի տակ փորձենք։ Բանով, հա, ինչ կասես։ Արի բարձրանա տանիկ։ Տանիկ։ Ավելի լավ կնի դես որտեղ փորձենք բիսետկու։ Դե լավ է, ի՞նչ բիսետկա։ Շատ լավ է, չես։ Արի գնանք Թիֆլիսում փորձենք։ Կարող ա մորդ ներկայությամբ փորձենք։ Դե տենց արի հորդ ներկայությամբ փորձենք։ Կարվի տոնես, հա, տալի, արա, կարող ա քրոջդ մարդու հետ փորձենք։ Արի թե Women's Club-ի սաստավին կանչենք, իրանց հետ փորձենք։ Հա, ինձ դիարը քեզ։ Դավայ։ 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 Ես իրավիճակ։ Չաղասիկ դրա համար է կարող։ Արի դի փորձ։ Բարև ձեզ։ 11 վարկյան առաջ։ Կանիկ,
Սուշի եմ բերել, որտեղ փորձենք։ Կյանքս կարա գտնի այս սեղանի վրա փորձեն։ Հաջորդ 11 վայրկյանը, պատկերացրեք տանը։ Ոայ տատի, ես ինչ արիս։ Տատ, չեմ ավատում։ Ոայ տատի ջան, արա թողեց մեզ անդել։ Ոայ տատի։ Ոայ տատի, ես քու ծավը տանը։ Մայ չեք անելու, ինչ չեք անելու։ Արա շատ գիտեմ, արա տատի ջան, ես ինչ արիս, տատի։ Տատի։ Արա հիշում եմ, է այսքան կնիկ էր, արա ինչ արիս։ Բայց ասպա ջայլ վաղթ ես կան այլին։ Այ տատի ճան ես իրարեցին։ Այ տատի ես կում։ Տատի տատի։ Կյան քիր վերև, տատի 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 չուլո։ Տատի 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 բենյամին բենյամին։ Ես դեպքում տատի չմում։ Ասպե դու տես բանրին ես այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դապ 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 Զանգնա Դապ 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 Ջիմ Բարև ձեզ Բարև Այս բնակարանը պիտի ազատեք Ինչի՞ համար Որովհետև ձեր տատին կազինոյում ձեր տունը կրվել է Ոայ տատ Հաջորդ 11 վարկանը պատկերացրեք հայ զույգը Ահա Կյանքս դնայի այս տարածքի վրա։ Հա։ Ես առաջարկում եմ մի հատ վուլկանիզացիա սարքենք։ Հայերը կգան մաշնամուշնա կբերեն յուղը, բանը կփոխեն, փող կֆրա, էլի։ Ա ճիշտ է, նայ վուլկանիզացիա կողնը գիտես ինչ եմ ուզում, քանի որ տղեկն են գալիս տենց վուլկանիզացիան թողեն, թող կնգա հետ կան, կնիկն էլ մտնի սպա։ Կողքը մի հատ սպա ենք սարքում։ Միջերկրական ծովի աղերով, բաներով, մասաժը, բան ինչեւ մեքենան սարքում ան տես տղամարդը բան մի հատ յուղը բան տեն քինն էլ իրա մասաժներն անում։ Բան կգրած վերջացում են իրա հետ գնում են տուն։ Կարո՞ղ է այդ մասաժները ես անեմ կանանց։ Կան լավ է։ Լսի, այս կողքը կարանք մի հատ ֆուտբոլի դաշտ սարքենք, երեխի կգան ֆուտբոլ պարապել։ Համը փողքը ֆրա էլի հորը սարքել։ Այն հետևն է կանեմ մի հատ բուդկա սարքել, կողջից կարճ կուրտկեքի բուդկա։ Այդ ասիրը մնա որ կարճ որ գոտիները վա հերմես կոշիկները գուչ կխարտնել։ Ճիշտ է, ճիշտ է։ Գիտես ինչա պատվեց մի հատ էլ քիթ զոնա պետ։ Ում ես քրֆում, չեմ ճոյ։ Ասել երեխեքի համար մի հատ տարածքա պետք էլի, որ տեն ընտանիքներով գան, որ երեխին տենց չխանգարի, երեխեքին մի հատ տենց տարածք ինած խաղահրապարակով, բանով, տենց ամեն ինչով այն հատվածում կդնենք, հա։ Այնտեղ լավ ասենց մի քիչ։ Անտիրա, մի հատ է բենզակալոն կայենք ստե սարկում կայֆոտը լլնում։ Всё, կյան։ Всё, բայնավորվանք, հա։ Ոայ, ի՞նչ լավ կնի։ Հա, լավ, հայ զիկը սենց բան է, էլի, արարը մա։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հայ տիեզերագնացները առաջին անգամ մուտ գործեցին լուսին։ Արաքանի կայքի արժույթը Մեր հաջորդ 11 վարկյանը ահավոր խնդալու 11 վարկյան։ Լավ չես արա, ի՞նչ ես խոսում։ Հա դե լավ ով չի սխալվում։ Ոսե ով չի սխալվում։ Ի՞նչ ես ասում, ի՞նչ ժարգոն, այս ի՞նչ բան, այս ի՞նչ։ Ժարգոն չէ, սա ուղղակի լեզվի սայթակում է, բայց կյանքի խորտակում հոճի։ Դե լավ է, կյանքի խոտակում կլնի, արա այս ի՞նչ։ Ամաց, ի՞նչ կամաց։ Ես ի՞նչ ձև ես խոսում։ Սխալվել եմ մի անգամից ուղղել եմ։ Էլեմ իրա։ Ի՞նչ էք սենց վրա տալիս։ Յանի դուք իրար մեջ ատեն շեք խոսում։ Էդ ի՞նչ կապ ունի օրը ստեց չի կարող։ Հազար ձև մենք կարանք խոսանք իրար մեջ, բայց ի՞նչ ուզենք։ Խնդրեմ, շատ ագրեսիվ դուք։ Դու ով ես։ Դու ով ես, որտե՞ս բանաս։ Ես մարդ անսխալական չէ։ Միասին գոնես։ Բայց 1000 տարի ասես է։ Ախր անսխալական չէ, հա։ Հեսա է։ Էդ ի՞։ Գիտես ինչ կան։ Չէ, էլի ցավը տանեմ։ Իսկականից ներեցեցեք։ Արա։ Խնդրում եմ։ Բեսամ ծխալ ես պանկ։ Ներողություն։ Բեսամ ծխալ ես։ Ներողություն եմ հայցում։ Սկզբ հարգում եմ։ Սկզբնական 7000 դրամը որ վճարել եք։ Ես չգիտեմ կամ բողոքել։ Բողոքելա պետք։ Չէ, ու բողոքեք։ Հարասարեմ ինչ չես ասում, արա, բողոքեմ կակոնի։ Չի՞ է խառը։ Եկեք ես ձեզ ճանապարհեմ, էլի գիտեմ, գիտես ինչ, ամեն ինչով խառնեն։ Հա։ Խնդրում եմ, ներող եղեք, երիտասարդ եւ աչոն։ Արա լավ, որս արեմ քյալալ ու դնեմ սրետ նատուրիալ շատ տակալ։ Այո, ներեք եւ կներվեք։ Բարի եղեք եւ բարի մարդիկ կտեսնեք։ Մաքսիմում պետք է բոքս է, բայց չեմ բոքսի։ Դուք արդեն վիճում եք, իսկ դա սխալ։ Բարի։ Աստավից։ Շնորհակալ։ Աստավից։ Շո։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։
Amen, Alleluia. Alleluia, Alleluia. Եվ եւս խաղացանը դեր խաղացու դու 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 Amen. Amen, Alleluia. Alleluia, Alleluia. Honor եւ արդ մո եւ ողնանո այն մենի մինը մանի մանը նա մենի Սիրելի այջ եւ քին Հակառակ Սիրելի այջ եւ քին Բազմաթիվ ճանապարհներ են ձեզ սպասվում։ Դուք պետք է պատրաստ լինեք, այսօր շատ գեղեցիկ օր է եւ դուք ամուսնանում եք։ Տերես։ Տերեմ։ Տերես։ Տերեմ։ Տերես։ Տերեմ։ Հնազանդես։ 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 Զանդես։ Զանդես։ Շնորհավորում եմ, այսուհետ դուք ամուսիններ եք։ Կարող եք զասվել։ Այո, համբուրվել։ Եվ մեր վերջին 11 վարկանը պատկերացրեք իսկական հայ պատգամավորները։ Ազգային ժողովում։ Ես առաջարկում եմ, որ ընդունենք օրենք, որ մեր հայ ազգի բոլոր քաղաքացիները մինիմում աշխատավարձը լինի 1 միլիոն դրամ։ Այո, օրենք ընդունված է։ Ընդունված է։ Ես առաջարկում եմ, որ հետ այսում մեր թոշակառուների թոշակը դառնա ամսական 5 միլիոն դրամ։ Մեր հայ ազգի արժանի է։ Այո, այո, օրենք ընդունված է։ Հաստատեք, ես առաջարկում եմ վերացնել կարմիր գծերը, մեր քաղաքացիները որտեղ ուզեն կանգնեն, վերացնել կարմիր գծերը։ Վերացնել կարմիր գծերը, այո։ Ընդունեք։ Ընդունված է։ Ես առաջարկում եմ, որ մսի բժշկությունը դառնա ավճար բոլորի համար։ Այո, լավ կարած առաջարկ, այո։ Այո, բոլորը հասկանալով ապրի։ Սոլավ ելնենք արդեն։ Հա, հա, ելնենք, ելնենք։ Լավ է, լավ է, գոհ։ Այս իրավիճակից 11 վարկան առաջ զարարի դու։ Տոլավ է։ Ժողովուրդ, ժողովուրդ, հենց նոր հայտարարեցին 20 րոպեից աշխարհի վերջնա ինչ ենք անում։ Պետք է մեր հայ ազգի համար լավ բաներ անենք։ Շնորհակալություն, շնորհակալություն, հուսով եմ այդ օրը կգա, որ մեր երկրում քաղաքացիները կապրեն ըստ պահանջի։ Եկեք դրա համար ծափա արենք։ Այսօրվա 11 վարկանները այսքանին էին, բայց մի փոխեք ալիքը եւ մի հեռացեք դալիճից, որովհետեւ արժեում շատ լավ համարներ կան։ Շնորհակալություն։ Ռայժմ։ Yeah.